դիմականդակ է ներկայացված եւ սա բերանն է։ Բերանը քիթը, ականջ, աչքը եւ ականջը իրենք մանրամասն ուսումնասիրության արդյունքում իհարկե տեսանելի են լինում, բայց ընդհանուր կերպարը ամբողջությամբ մի էքսպրեսիվություն է տեսնում եւ այդ ճիճը կարծես է լսելի է։ Ազգային պատկերասրահում ներկայացված այս քանդակը հայ մեծանուն քանդակագործ Արտո Չակմակչյանի ճիճը ստեղծագործությունն է։ Քիչերու հեղինակի Նարեկացին կամ Մտածողը քանդակն է։ Չակմակչյանի այս երկու գործերը եւ 16 գրաֆիկական թերթ պատկերասրահին վիրաբերել է հեղինակի այրին Տիկին Նայիրին։ Վարպետի տարիների երազանքներ, իր բոլոր գործերը տեղափոխել Հայաստան, որը հուսով ենք ինչ-որ մի օր իրականանա։ Մենք շատ ուրախ կլինենք իհարկե նման հնարավորությանը։ Եգիպտոսում ծնված, ապա ընտանիքի հետ հայրենադարձված Չակմակչյանին վիճակված չէր կենդանության օրոք Հայաստանում արժանի գնահատական ստանալ։ Արվեստագետն իր ժամանակի համար անսովոր ծավալաձևերով ստեղծել է հայկական թեմաներով քանդակներ, չենթարկվելով խորհրդային գաղափարախոսության ճնշմանը։ 1970-ականներին Երևանում տեղադրված նրա Կոմիտաս մոնումենտալ արձանը դարձավ գաղափարախոսության զոհ։ Չարթած քանդակի բեկորները հայտնվեցին Չակմակչյանի արվեստանոցի առջև։ 1975-ին վարպետը ստիպված լքեց Հայաստանը եւ մինչեւ կյանքի վերջին օրերն ապրեց ու ստեղծագործեց Կանադայում։ Վարպետի ոճը առնանում էր իր ձևախեղված ֆորմաներով, իր էքսպրեսիվ մտածողությամբ եւ ծավալային մտածողությամբ։ Շատ հյութեղ, եթե նկատեք, ծեփվածքներով են ստեղծված իր քանդակները, ինչ որտեղ առհասարակ դիտողին կարող են հասկանալի թվալ, սակայն խորեփիլիսոփայություն եւ ֆորմայի հետ, այսպես ասած, ինչ որ դիալոգ կա իր աշխատանքների մեջ։ Խորհրդային Հայաստանից հեռանալուց ավելի քան 30 տարի անց Արտո Չակմակչյանը 2006 թվականին ստեղծած Քայլող մարդը աշխատանքը երազում էր նվիրել Հայաստանին, սակայն այս անգամ էլ ճակատագիրն այլ ընթացքեր նախատեսել։ Քանդակն ի վերջո հայտնվեց այնտեղ, որտեղ երազում էր Չակմակչյանը, սակայն քանդակագործի վախճանից հետո 2019 թվականին վերջապես կարողացավ իրագործելի դարձավ արդեն վարպետի ցանկությունը, մոտ 4 մետր բարձրությամբ քանդակը այժմ Հյուսիսային պողոտայի սկզբնահատվածում է ստեղադրված։ Ազգային պատկերասրահում Արտո Չակմակչյանի ստեղծագործություններն արդեն իրեն ծուրույն տեղն ունեն նվիրատվությունների բաժնում, դրանք առաջիկայում կարող են համալրվել քանդակագործի այլ աշխատանքներով եւս։